Սիրելիներս, մտածում էի գեղեցիկ տեսարանով բացել Արարատի, բայց Արարատը չի երևում, դե որոշեցի էսպես, ուրեմն ծանրոց եմ ստացել առավոտյան 6:30 իմ հետևորդուհի, իմ շատ սիրելի Նելիի կողմից Միացյալ Նահանգներից։ Նելին ինձ դրել էր տուպիկի առաջ, փակուղու առաջ էր ինձ դրել, զանգահարեց, ասեց, որ գնել եմ ինչ-որ պետք է, ինչ-որ իմ մտքով անցել է, հենց հիմա գնում եմ բերեմ տուփը և դասավորեմ, հասցեդ ասա, թե չէ ես հասցեշ չէի տալու։ Շատ ինձ ստիպեց, դե արդեն մարդը գնումները արել էր, անհարմար կլիներ, որպեսզի ոչեի մարդուն անտեսելու կամ վիրավորելու։ Նել ջան, էլի եմ ասում, շնորհակալ եմ, դեռ չեմ բացել, Նելի հետ առավոտյան եմ զրուցել, դեռ չեմ բացել, կբացեմ, ինչ համբերություն, չէ, ինչ քար համբերություն։ Սպասում եմ Վահանը գա, ինքը նկարի, որ ես 2 ձեռքով հանգիստ unboxing անեմ, սիրելիներս, դրա համար էլ չեմ նկարել։ Հիմա Վահանը մի ժամից արդեն կգա և ձեզ համար կնկարեմ, ձեզ համար 1 վայրկյան, ինձ համար 1 ժամ։ Այստեղ ասում եմ առայժմ կհանդիպենք արդեն unboxing-ի ժամանակ։ Սիրելիներս, ինչպե՞ս եք։ Վստահ եմ, որ դուք լավ եք, մենք էլ ենք լավ, և մինչ կանցնեմ բուն թեմային, ուզում եմ ասեմ, թե ինչ եղավ երեկ։ Ուրեմն երեկ երեկոյան Վահանը եկավ, մենք ընտանիքով, ես, Վահանը, Էրիկը միասին բացեցինք արկղը, նկարեցինք 17 րոպեից ավել, հետո որ դրեցինք նայելու, տեսնենք ձայն չկա, մինչև վերջ, ձայնը ընդհանրապես գոյություն չուներ, սիրելիներս, ոնց փորձեցինք հեռախոսի մեջից, հետո դրեցինք համակարգչի մեջ, ոչ մի կերպ ձայնագրվել էր ինքը առանց ձայնի։ Դրա համար ես այսօր ստիպված եմ նորից, հատուկ ձեզ համար նորից բացել արկղը, հետ եմ դասավորել, իհարկե ոչ նույն ճշգրտությամբ ինչ-որ Նելին էր, ուրեմն բացել, դասավորել, բայց հետ եմ դասավորել, որպեսզի ձեզ համար ուրեմն նորից ներկայացնեմ։ Ծանրոցը ստացել եմ իմ ամերիկաբնակ հետևորդուհուց, Նելիից, ում հետ մենք արդեն ամիսներ զրուցում ենք, կիսվում ենք, խոսում ենք տարբեր թեմաներից, հայրենիքից, գրականությունից, պատմությունից, ինչից ասես, թե չենք խոսում։ Եվ չգիտես ինչի Նելին որոշեց անկարգություն անել, ժողովուրդ ջան, զանգահարեց ինձ, ավելի ճիշտ ձայնային ինձ ուղարկեց, թե ես գնացել եմ արկղը բերել եմ տուն, ուզում եմ քեզ համար մի քանի բան ուղարկել, հասցե ուղարկիր, ասում եմ Նել, նեղություն մի քաշի, պետք չի, այստեղ ամեն բան կա, չէ, ես արդեն արկղը բերել եմ, արագացրու, որովհետև ինքնաթիռն այսօր է թռչում, ես պիտի հասցնեմ, տանեմ կազմակերպություն։ Դե ստիպված էի, չէի կարող մարդուն, ոնց կարող ես, մարդը եթե ծախս է արել, մարդը տրամադրվել է, չես կարող մարդուն նեղացնել, ասեմ, որ Ամերիկայի կեսն ուղարկել է։ Մի հատ էլ ասում է, մեծ արկղ չվերցրեցի, ասում է, ոնց չֆայմեցի, ասում է, մի հատ մեծ արկղ վերցնեի, M-ն եմ վերցրել, ասում է, պիտի մեծը վերցնեի, այ Նել ջան, այ Արև ջան, այ Սիրուն ջան, ամբողջ Ամերիկայի կեսն ուղարկել է։ Հիմա կշրջեմ և ձեզ նորից կցուցադրեմ ափսոս երեկվա մեր էմոցիաները, ընտանիքի, Էրիկի էմոցիաները, Վահանի էմոցիաները, ափսոս, որ չի ձայնագրվել, սիրելիներս, շատ կցանկանայի, որ ձայնագրվածներ, բայց ես վստահ եմ, իմանալով ինքս ինձ, իմ բնավորությունը, ես նույն էմոցիաներով ձեզ այսօր նորից կներկայացնեմ, դե ինչ, էլ չեմ խոսում երկար, անջատում եմ, թեքեմ և ձեզ ուրեմն նորից ներկայացնեմ, սիրելիներս, 1 րոպե, 1 վայրկյան։ Եվ այսպես, սիրելիներս, սա իմ արկղն է, երեկ արդեն տեսաք, որոշ բաներ, դե արդեն հանել եմ, արդեն ես ծանոթ եմ, տեսել եմ, հիմա, ինչպես որ երեկ առաջինը սկսում եմ այս գեղեցիկ
բլուզից, որը Նելին ինձ է ուղարկել, ես արդեն հագել եմ, նկարվել եմ, ինձ շատ սազեց, չգիտեմ Նելին ինչպես է կռահել իմ ուրեմն չափը, չեմ կարող ասել, թե իմ չափսը ինչպես է ինքը կռահել, շատ գեղեցիկ է, նկարս կդնեմ անպայման, ահա, այսպես, հիմա ուզում եմ մի հատ իրան ճիշտ պահեմ, հա ճիշտ եմ պահում էլի, ահա, այսպես, շատ գեղեցիկ է, շատ, սա այսպես, սա մեկ, սա Էրիկի համար է, Էրիկը շատ էր հավանել, պատկերացրեք, որ երեկ երեկոյան մենք ընտանիքով զանգեցինք Նելիին, որպեսզի մեր շնորհակալությունը հայտնենք իր ընտանիքին, Էրիկը հագավ, եկավ, ինքը այդպես շատ քիչ է անում, չի սիրում երևալ եւ ամեն բան չի հավանում, ահա, սա Էրիկին, այսպես, սա Վահանի համար, Վահանը եւս շատ հավանել է իր պոլոն, այսպես, շատ գեղեցիկ է, հիանալի որակ ունի, հիանալի, Նել ջան, այնքան մեծ նեղություն ես քաշել, ժողովուրդ, չեք պատկերացնի, երեկվա իմ էմոցիաները եթե տեսնեիք, եւ բոլորը բրենդային են հագուստները, ահա, խնդրեմ, սա էլ Calvin Klein, ահա, խնդրեմ, սա էլ էլի ինձ համար, էլի շատ գեղեցիկ ինձ սազեց, մի փոքրիկ էլ որ նիհարեմ, շատ ավելի գեղեցիկ վրաս կնստի, ահա, սա տոպրակը դնում եմ այս կողմ, ահա, հետո, այստեղ ունենք այսպիսի, ուրեմն երեք նույնիսկ անգլերեն էի կարդում dark chocolate orange sticks, նարինջի կեղևն է, հա նարինջը սև շոկոլադի մեջ, ստիկեր են, այսպես սլայսներով, հա, մի խոսքով, թե սլայսներով չեն, մի խոսքով հեսա, տեսնում եք սիրելիներիս, սա այսպես, հետո, ամերիկյան Տոբլերոն, վստահ եմ սա ավելի լավն է լինելու, այսպիսի կոնֆետ, տեսեք, ահա, այսպիսի կոնֆետ, այսպիսի կոնֆետներ, տեսեք, սա այսպիսի քաղցրավենիք է, այսպես, տոպրակի մեջ սրանցից շատ են և սա ուրեմն դարչինով, նուշով և կարագով բատոնչիկներն են սպորտային, իմիջիայլոց Երևանում շատ թանկարժեն այս բատոնչիկները ժողովուրդ ջան, սա այսպես, սա դնում եմ մի կողմ, այստեղ ամբողջը դրանցից է, սա դրեցինք մի կողմ, հետո տեսեք, ուրեմն որոշ ժամանակ առաջ ես ու Նելին, Նելին գնում էր գնումների, հոմգուց, ինձ էլ իր հետ տարավ, զանգահարեց, մենք միասին գնացինք, զբոսնեցինք և ես հիշում եմ, որ ես այս բաժակը երբ տեսա, ասեցի ինձ սիրուն բաժակ անել, ու Նելին հիշել է դա, գնացել ու ինձ համար գնել է այս գարտենզիաներով, հորտենզիա հայերեն, հա, այսպիսի շատ գեղեցիկ բաժակ, ես մեծ սիրով թեյ կխմեմ այս բաժակով, հետո, հիմա հերթով եմ ուզում հացում, ահա սիրելիներս, ուրեմն տեսեք, դրել է այսպիսի երկու Միկասայի պյալաներ, շատ գեղեցիկ, տեսեք մեջը թիթեռնիկով, շատ նուրբ ու գեղեցիկ երկու հատ, այսպես շատ դուրս եկավ, ես մեծ սիրով կօգտագործեմ, այստեղ կարելի է հատապտուղներ լցնել, կարելի է մածունա հատապտուղներով կամ գրանոլաներով, շատ գեղեցիկ է, ես մեծ սիրով կօգտագործեմ, ահա, հետո, տեսեք, Էրիկի համար այսպիսի ուրեմն տուփ է ուղարկել իր կոնֆետներով, հիմա, ուրեմն տեսեք, մեջը տեղ է եղել, չի բավարարվել այսքանով, Նելին դրել է այսպիսի երկու տեսակի, ուրեմն տեսեք ամեն մեկի մեջ 3 հատ է, մեկը սև շոկոլադ է նուշով, մյուսը խրթխրթան բրնձով կատնային շոկոլադ, խնդրեմ,
պահեմ, դուք էլ կարող եք կարդալ, այսպես, և այս տուփի ներսում այսպիսի երկու այսպիսի ուրեմն տուփով տրուֆելներ, սա իր օրիգինալ կոնֆետներն են արդեն։ Վայ, երեկվա էմոցիաներս դուք պիտի տեսնեիք, ափսոս, որ ձայն չկար, ափսոս, ամբողջ էֆեկտը ձայնի մեջ է, ասենք եթե ես հիմա դնեմ, երաժշտություն դնեմ այնտեղ և այլն, չէ, դա այն չի լինելու, որտև այդ ուրախությունը, այդ բանը արտահայտվում էր հենց ձայնի մեջ, այսպիսի տրուֆելներ, մենք երբեք չենք խոսել քաղցրավենիքից և այլն, բայց չգիտեմ ինչպես Նելին կռահել է, որ ես սիրում եմ տրուֆել և այն էլ սև շոկոլադ, գիտեք ենքան հետաքրքիր է, շատ կարճ ժամանակում ես ու Նելին իրար ճանաչեցինք և բավական հետաքրքիր է, որ ինքը իմ ճաշակն է կռահել, գիտի ես ինչ եմ սիրում, տեսեք, սա էլ գնել է Trader Joe's-ից, ուրեմն հապալասով էլի բատոնչիկներ են, ասեմ, որ ես շատ եմ շրջում ամերիկյան խանութներում օնլայն, դե մյուս էլի բլոգերների, ռուս բլոգերներ կան, որոնք շատ են գնում Trader Joe's, գնում են ուրեմն Costco, ես ամերիկյան ապրանքներին ծանոթ եմ, տեսեք, այսպիսի գուլպաներ է ուղարկել, խնդրեմ, Էրիկին ու Վահանին, խնդրեմ, տեսնում եք, մարդը տնավարի, քրոջ նման, որ ասում են, սա էլ ինձ է ուղարկել, այսպիսի 3 զույգ, էլի գուլպաներ, շատ լավն են, որակապես որակը էլ չասեմ, ուղարկել է այսպիսի բլուբերի չէ, վայ կներեք, լորամիրք է սա, քրիմբրի, լորամիրքն է նույն կլուկվան, չիրը կլուկվայի, շատ լավն է, երեկ նույնիսկ նկարելուց կերել եմ, ափսոս, ուղարկել է ինձ Նելին սուրճ, այսպես, ասում է, որ Ամերիկայի մեծամասնությունը հայերի, ովքեր այնտեղ բնակվում են, հնարավոր է փաստեն, գնում են հենց աղացած սուրճ, աղալ են տալիս սուրճը, ինքը ուղարկել է այն սուրճը, որ իրենք են խմում, շատ անուշ բույր ունի, վայ, այս ինչ վայ, այն որ գլխի չոտ ունի, չեք պատկերացնի, տեսեք, Նելին ինձ ուղարկել է իմ բլուզի գույնի, այն նույն բլուզը, որ ինքը ուղարկել է, այդ բլուզի գույնի ինձ ուղարկել է եղունգի լաքեր, խնդրեմ ժողովուրդ ջան, մի հատ տեսեք, այս նույն գույնը կա բլուզի վրա, սա կա բլուզի վրա, սա էլ կա բլուզի վրա, այնպես որ ուզենամ, ես ասել էի, որ եղունգներս չեմ գնում այլևս շիլակ անելու, որովհետև անդադ ասում եմ այդ մասին, վարվել էին, չեմ ցանկանում, հետո, տեսեք, ինձ ուղարկել է այսպիսի կոսմետիկա, տեսեք, սրանք սպոնջներ են, այսպիսի սպոնջիկներ են, հիմա բացեմ, այսպես շատ նուրբ, թավշյա, այս ինչ լավն են, շատ նուրբ թավշյա սպոնջներ են, սա այսպես, հետո ուղարկել է մարմնի, սա է երեկ կարդում, Էրիկն էլ կարդաց, չէի կարողանում, այս բառը, մուստիրիզա ինչա, անգլերենի գիտակների հիմա արագ կկարդան, սա մարմնի, ուրեմն չգիտեմ ինչ է, Լաուրա Էշլի, սա այսպես, սա ձեռքերի համար է ալոե վերայով, վիտամին C-ով, այսպես, ես մեծ սիրով կօգտագործեմ, այսպիսի բաներ շատ եմ սիրում, ուղարկել է ինձ թարթիչաններ, իր սուրմայի թե մատիտի հետ դեռ չեմ բացել, այսպիսի, խնդրեմ, սա էլ այսպես, հետո, այստեղ, Նելուշիկը ինձ ուղարկել է ուրեմն բալզամ, շրթունքների համար, այսպիսի բալզամ
եւ երկու այսպիսի բալզամ էլի շրթունքների համար, մեկը նռան յուղով է, մեկը նուռ է, ահա, պոմեգրանատ, մյուսը չգիտեմ, այստեղ չկա ոչ մի բան, բայց Նելին ասեց շատ լավն է, այստեղ բրենդը կա, բայց ես չեմ կարողանում հասկանալ, ահա, այսպես մի խոսքով, էականը դա չէ, սիրելիներս, էականը սա չէ, էականը մարդու ուշադրություն է, բայց շատ մեծ ուշադրություն է ախր դարձրել, հետո ուղարկել է ինձ այսպիսի 3 սրբիչ, տեսեք, ասեմ Երևանում չկան, սա կիտրոնի գույն ունի ինքը, սա բեժ է, սա բեժն է, սա էլ կանաչն է, բաց կանաչը, ուզում եմ ուշադրություն դարձնեք այս ներսի հատվածը, տեսեք ինչ լավ որակ ունի, մեզ մոտ չկա այսպիսի սրբիչներ անկեղծ եւ ինձ սրբիչ որ գնում եմ անպայման ինքը այսպես լավը չէ մի րոպե բան ընկավ վերցնեմ ահա սրբիչս ընկավ հատակին եւ ուրեմն տեսեք ուղարկել է այսպիսի սփռոց մի հատ տեսեք էլի նա սրա գեղեցկությունը տեսեք զատկի տոնի համար նապաստակներով ուրա նապաստակս նապաստակ նասպապակ այսպես պահեմ տեսեք գեղեցկությունը մեր այս պատի պաստառների հետ շատ գեղեցիկ է այնքան լավն են էլին ասում է դա ես ուսումնասիրել եմ ձեր տանգույները եւ աշխատել եմ որ ձեր տանգույների հետ համահունչ լինի իմ ուղարկած նվերները սա մեր սեղանին ես զատկին անպայման սա կօգտագործեմ սրբիչներն էլ մեծ սիրով կօգտագործեմ եւ այսպիսի տեսեք զատկի կապակցությամբ մոմ խնդրեմ այսպիսի մոմ է ուղարկել շատ լավն է ես սա էլ զատիկին անպայման կդնեմ սեղանին եւ կվայելեմ այսպես սիրելիներս տեսակ ամբողջը ես այնքան շնորհակալ եմ սիրելիներս հիմա շրջեմ իմ կողմ եւ զրուցեմ ձեզ հետ երկու բառ մի վարքյան այսպես անեմ ահա այսպես անեմ, որ ասում եմ շրջելու կարիք չեղավ, ահա, այսպես, ուրեմն ես ուզում եի ասել, որ էականը սա չէր, ես սրանով չէ, որ պիտի Նելիին շարունակեմ սիրել, կամ եթե սա չլիներ, ես Նելիին պակաս կսիրեի, բոլորովին ես անշահախնդիր մարդ եմ և նաև շատ շնորհակալ մարդ եմ առհասարակ, բայց մարդու այդ փոքրիկ հա մենք արյունակից չենք գնացել էր ընտանիքով ամբողջ ընտանիքով գնացել էին նվերներ գնելու մի խոսքով սիրելիներս ես անչափ շնորհակալ եմ եւ իմ օրհնանքները երեք տվել եմ եւ ուրեմն տեսանյութի մեջ ափսոս որ չի ձայնագրվել ձայնը չկար հետո Նելի հետ խոսեցինք ընտանիքի հետ խոսեցինք ծանոթացանք բոլորի հետ հա ես բոլորին իմ օրհնանքներն արդեն տվել եմ նորից ու նորից շնորհակալ եմ էականը նորից ասում եմ սա չէ էականն այն է որ դուք ինձ հետ եք իմ կողքին եք որ դիտում եք իմ տեսանյութերը ձեր օրհնանքներն են որ հասնում են ինձ սիրելիներս ես իհարկե Նելիից շատ անսահման շնորհակալ եմ նորից ու նորից եւ շնորհակալ եմ ձեր բոլորին որ դուք իմ կողքին եք ես ձեզ աշխարհի չափ սիրում եմ անկախ ամեն ինչից անկախ ծանրոց կլինի ծանրոց չի լինի ձեր ներկայությունն իմ կյանքում ձեր օրհնանքները իմ կյանքում արդեն իսկ ինձ համար շատ մեծ պարգև են ես ձեր բոլորին շատ սիրում եմ անուշիկներս այստեղ ուզում եմ ձեզ ասեմ առայժմ էլի հետաքրքիր նյութ լինի անպայման կնկարեմ եւ հուսամ վաղը կտեղադրեմ հուսամ այսօր շաբաթ է վաղը կիրակի հուսամ անպայման կտեղադրեմ դեմքս էլ կարմրել է չգիտեմ ինչի ճնշումս բարձր չի
գարուն է եկել, իմիջիայլոց մեր ծննդատունը բացվել է արդեն, անպայման ցույց կտամ, նոր ուզում էի նկարել, բայց ծննդատան ծննդկանը թրավ գնաց։ Աչքից դեռ չի ձվադրել, թրավ գնաց աղունիկը։ Վանին ասում եմ, Վան ծննդատունը բացվել է, ասում է, դե ես եմ անենց եմ արել, որ արդեն բացվի, արդեն գան, հիմա մտածում է, դիմաց են ոնց անի փակի, որ հանկարծ ձագուկները ծնվելուց չգան շուր չգան մեջից, էլի չընկնեն մեջից։ Ասում եմ, Վան մնում է հյուսես, այնտեղ ճյուղերով բույն հյուսես իրենց համար։ Մի խոսքով սիրելիներս, այլ մեր ծննդատունը, դե ինչ, առայժմ բոլորից սիրում եմ, գրկում եմ, համբուրում եմ։ Ժողովուրդ դալմայում մի հատ տեսեք այստեղ ինչ կրպակ կա։ Արի փոչ փչենք։ Վան ասում ես մեջը մարդ կա երևի։ Այստեղ Ռեգոմեշի կրպակն է։ Այսպես չգիտեմ կթույլատրեն, չեն թույլատրի, ժողովուրդ ջան, ես Երևանից մարդ բան չի հասկանում, ստեղի խանութներից չեն թույլատրում, չգիտեմ, սա ռուժն է։ Հա, այսպես շատ սիրում, օպա, բարի երեկո սիրելիներս, բարի երեկո, ինչու եմ այսպես նստել, հիմա կմտածեք, թե ընթերցանության ժամ է, չէ, ընթերցանության ժամ չէ, ինչ եմ անում, հիմա կասեմ, ուրեմն, իմ սպիտակ բաժակները տեսել եք սուրճի, ովքեր ինձ հետ են, իմ սպիտակ բաժակները տեսել են, հիմա տեսեք, այս գեղեցիկ բաժակով, նոր, թեյի բաժակով, սուրճ եմ դրել, մեր սուրճի բաժակների չափով լցրել ենք այստեղ, ես ու Վանը ուզում ենք սրճենք, և ինչ ենք անում, նելի ուղարկած շոկոլադների մի մասի փորձարկում, ուրեմն այստեղ ունենք 2 հատ մուգ շոկոլադ, տրուֆել, այստեղ ինչն էր, Վան սա ինչ էր, հա, վաֆլի է սա, սա ուրեմն հապալասով Trader Joyce-ից ուղարկված բատոնչիկն է, սա էլ դրակոնի մեջի են, վիշապով ամանի մեջի տրուֆելներն են։ Հիմա փորձարկելու ենք և ձեզ ասենք անկեղծ մեր դուրը գալիս է, թե ոչ, անկեղծ կասենք, անկեղծ կլինենք, տեսնենք արդյոք ամերիկյան, ուրեմն այդ քաղցրները մեզ դուր է գալիս, թե չէ։ Հիմա, քանի որ սա փոքր է, ես սա կուտեմ, ես սա կուտեմ, Վան դու էլ արի, լավներ, մի հատ լանձերոսիկ ինձ դուր, ովքես օրևս, ես տրուֆելի սիրահար եմ, տրուֆել շատ եմ սիրում, հիմա Վահանն էլ կասի անկեղծ, հա, իդեպ նաև սուրճն ենք խմում, ամերիկյան սուրճը, ասեմ շատ նման է մեր հայկական սուրճին, որը որ մենք ենք խմում, մենք խմում ենք չիբոնչի, Վահան մերը որ սուրճն է, Լեբոյի արաբիկան ենք խմում, նույն համը ունի, լրիվ նույն համը, հետո, մի հատ էլ այս վիշապի տրուֆելից եմ փորձում, հարվում է, նա մի քիչ ավելի դառն էր, սա մի փոքրիկ քաղցրություն ունի, շատ համեղ է, սուրճը արտակարգ, դե պատկերացնում եք, չէ, բոլոր տեսակներից չէինք կարող մի անգամից փորձել սիրելիներս, որովհետև իմ ինսուլինը կբարձրանա 1000, վախենում եմ,
Անգամ տեսեք փոքրիկ սենց կծում եմ չեմ ավարտում կտամ Վահանը կավարտի հիմա սա արի Վահան ջան սա ես մի հատ կբացեմ ես կփորձեմ հետո կտամ Վահանին որտեվ ես այդքան չեմ ուտի բնականաբար հիմա բացում եմ սա այսպես այսպիսի տեսք ունի հիմա մի փոքրիկ կտոր կկիսեմ կփորձեմ էլի սև շոկոլադը ես կատնային շոկոլադ չեմ սիրում ես սև շոկոլադ եմ սիրում մուգ շոկոլադ արտակարգ Մել ջան շնորհակալ եմ ապրես շատ իսկապես շատ համեղ է Վահան փորձի սրանից չես փորձել սա ավելի քաղցր է այս կեսը կարող ես ուտել չէ ինչի կեսը Վահան ամբողջն ա ուտում ասում շատ համեղ էր ասեմ ես քաղցրակեր չեմ շատ քաղցր չեմ սիրում ուտել փոքր ժամանակ էլ չեմ սիրել շատ պապաս եղել է կանդիտեր հրուշակագործ 15 տարեկանից հայրիկս աշխատել է մոնումենտում եղել է այն ժամանակ հրուշակագործարան հրուշակեղենի գործարան ա եղել այնտեղ արտադրանք են տվել հետագայում կողքը բացվել ա թե հենց դա դարձել ա Արագիլ ռեստորանը ապաս այնտեղ էլ ա աշխատել Արագիլում 15 տարեկանից հայրիկս ստեղ ա աշխատել այդ հրուշակեղենի գործարանում ա աշխատել մոնումենտի ու ինքը շատ գեղեցիկ զամբյուղներ էր հյուսում կարողանում էր կրեմով կարագով կրեմով բայց ինքը ասում էր կարագով լավ չի ստացվում մարգարինով ամենապինդ այն ժամանակ տեխնոլոգիան դա է եղել սիրելիներս հա փորձարկում էին կարագով պապաս ասում էր փորձում են կարագով հետո կարագը մարգարինով հետո առանձին մարգարինով բայց ասում էր ամենալավը ստացվում է մարգարինով հա ավելի ասում էր ձիգ են ստացվում վարդերը քան կարագով շատ շուտ հալվում են անանաս էր պատրաստում շատ գեղեցիկ հիշում եմ մեր բարեկամի երեխայի 1-ամյակին տարեդարձին պապաս զամբյուղ հյուսեց գեղեցիկ մեծ տորտ պատրաստեց 2 հարկանի ու վերևում անանաս սարքեց այդ գիտեք որ թիվներ հիմա ասեմ 40 տարի առաջ այդ երեխան արդեն 40 տարեկան է 40 տարի առաջ սիրելիներս դե տեսնում եք հա բայց ես չեմ սիրել այն տորթերը վարդերով կհիշեք հին սովետական մեր խանութներում վարդերով տորթերը կոճղը հա պապաս կոճղել էր ձևավորում այնքան գեղեցիկ էր ձևավորում խմորը ինքը տենց չէր ամենտեղ սարքում էին ինքը բերում էր տունը կամ մամաս էր սարքում խմորը պապաս ձևավորում էր հա շատ գեղեցիկ ես հիշում եմ այդ ցանցը ինչ գեղեցիկ սենց ձեռքով սենց շշուտ Երանի այդ ժամանակ որ ես փոքր էի ու կային ծնողներս հիմա մյուսն եմ փորձում ահա սա բատոնչիկ է սա հապալասով այսպիսի տեսք ունի հիմա մի փոքրիկ կտորել ես ինչ թարմ է հələ մի հատ տեսեք թարմությունը ժողովուրդ ջան ու փափուկ Վահան արի ինչ ես կորցնում արի շատ համեղ է շատ համեղ է
ապրեսնել ջան։ Իսկապես սենց հավեսով սուրճ խմեցի, ես վաղուց այսքան քաղցր չէի կերել ճիշտ ասած։ Շատ լավն էր, ամեն ինչ մնացածն էլ հաջորդ անգամ անպայման կփորձարկեմ, որը որ չենք փորձարկել, դեռ էլի ունենք փորձարկելու կոնֆետներ, մնացածն էլ հետո անպայման կփորձարկենք սիրելիներս, Մասագավահանն էլ, Վահան դուրդ եկավ տրուֆելները, շատ է հավ, իսկապես շատ համեղ էին, կատնային շոկոլադը ես գիտեմ մանկական է, ինձ համը դուր չի գալիս, դե իհարկե ճաշակին ընկեր չկա, մեկին դուր կգա, մեկին դուր չի գա, դա չի էական էլ, ասենք ինձ ինչ է դուր գալիս, ամեն մարդ իր քիմքի համը ունի, իր ճաշակն ունի, ես սև եմ սիրում, մյուսներն էլ կատնային են սիրում, այսպես անուշիկներս, դե ինչ, այստեղ երևի թե ձեզ հրաժեշտ տամ, սուրճ խմեցինք միասին, հա ինձ հարցնում էին ասում էին այդ խանութը որ կա ռուսական, Դոբրոցենը, որտեղ է գտնվում, սիրելիներս մեկը Աբովյան քաղաքում է, ես տեղը լավ չգիտեմ, ինչ խանութի կողքներ Վահան, հա, օրիգինալ էր, թե ուրիշ բան էր կոչվում, օրիգինալը կողքն ինչ-որ օրիգինալ խանութ կա, դրա կողքն է, Աբովյան քաղաք, ես հիշում եմ, որ մենք ուղիղ գնում ենք, ուղիղ անդադ ուղիղ գնում էինք, և մյուսը բացվել է 8-րդ մասիվի ճանապարհին, բայց այնտեղ Վահանն է մենակ գնացել ոտքով, ասում ինչ-որ ոլոր-մոլոր ճանապարհ է, ես չեմ գնացել անկեղծ, ես չգիտեմ էլի տեղը, ես միայն մի անգամ, գնացող ճամփին, որ 5-ից 8-րդ մասիվ գնացող 5-ից 8-րդ մասիվ գնացող ճանապարհին, Դոբրոցեն խանութը սիրելիներս, դուք էլ կարող եք գնալ, ռուսական մթերք է, մսամթերքն է ռուսական, էլի տնտեսական ինչ-որ բաներ կար, Աբովյանինը մեծ է, Վահան, սա մեծ, հա, ասում ոչինչ, փոքր չի, ամենայն դեպս, այսպես անուշիկներս, դե Սինգապուրի մասին էլ ասել էիք, էլի ինձ գրել էին, որ հետաքրքիր կլինի, մի քիչ նյութեր հավաքեմ, դուք հարցեր տվեք, երևի ինձ այդպես ավելի հեշտ կլինի, որտեվ ես նախորդ թեմաներում խոսել եմ, նախորդ տեսանյութերում մի քանի բան խոսել եմ, դուք հարցրեք, այն ժամանակ դե քանի տարի է անցել, 13 տարի է անցել, ինչ ես վերադարձել եմ, ինչ որ հիշում եմ, ինչ որ տպավորվել է, ասեմ, որ այնտեղ շատ բան չի փոխվել, խստությունը նույնն է, որակը նույնն է, եվրոպացիներին ընդունում են շատ այսպես բան ձևով, լուրջ, նրանց ոչ ոք չի կարող վիրավորել, մի մարդու պես լսում են բոլորը, դուք հարցեր տվեք օրենքների մասին այնտեղի, ես ձեզ կպատասխանեմ մեծ սիրով, թե ինչ օրենքներ կա, ինչպես են պահպանում օրենքը ազգովի, բոլորը այսպես միահամուռ, հա, միասին, առանց օրենքը խախտելու, ամբողջ ազգը պահում է կարգ ու կանոն սիրելիներս, դրա համար էլ երկրում ոչ մի բան թափթփված չէ, ցավոք մեր Հայաստանը այդ առումով նման է ահավոր թափթփված սենյակի, ով ինչ ուզում անում է, ոչ մի բան իր տեղում չէ, ոչ մի բան, ոչ մի իր տեղում չէ այդ սենյակում, իսկ այս Սինգապուրում շքեղ, կոկիկ, ամեն ինչ իր տեղում հիշեցնող սենյակ է, գեղեցիկ սենյակ է սիրելիներս, դա իհարկե ստեղծում են մարդիկ ժողովուրդը, այնպես որ հարցրեք, ես ձեր հարցերին սիրով կպատասխանեմ, այստեղ ձեզ հրաժեշտ եմ տալիս, ասում եմ, որ ձեզ շատ եմ սիրում, անչափ շնորհակալ եմ մեկնաբանությունների համար, որը հասցնում եմ, գրում եմ, պատասխանում եմ, որը չեմ հասցնում, սրտիկում եմ, սրտիկներ եմ էլի դնում,
շռայլորեն իմ սերը տալիս եմ ձեզ սիրելիներս եւ մաղթում եմ ձեզ ամենալավն ու բարին, միշտ ժպտացեք, եղեք հոգով բարի, գեղեցիկ, առատաձեռն ձեր հանդեպ եւ դիմացիների հանդեպ սիրելիներս գրկում եմ, համբուրում եմ եւ ինչպես միշտ ասում եմ, մնանք Աստծով, ձեզ հետ է Սեդան, սիրով